Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հարգելի գործընկերներ, մենք իրականում ժողովրդագրության ռազմամարության մի քանի քննարկումներ ենք ունեցել, շատ քննարկումներ ենք ունեցել, իմ մասնակցությամբ առնվազն մի քանի քննարկում է եղել, եւ ուզում եմ կիսվել նաեւ ձեզ հետ այս ռազմամարության շրջանակներում իմ որոշակի պատկերացումների մասին, որովհետև կարծում եմ, որ ժողովրդագրությունը ըստ էության այդ ռազմավարությունը եւ ժողովրդական խնդիրները մի այնպիսի ծավալ ունեն, որ իրենք ուղիղ կամ անուղղակի կապվում են այս դահլիճում ներկա յուրաքանչյուր անձի գործունեության հետ։ Հիմա տեսեք, մենք օրինակ ասում ենք բարեկեցություն։ Շատ կարեւոր է նաեւ, որ մենք հասկացությունները կամ ճշգրտենք կամ վերանայենք, որպեսզի համոզվենք, որ մենք ճիշտ իմաստով ենք ընկալում բարերը, կամ մենք քաղաքական առումով ճշգրտենք։ Այդ լավ, օրինակ ինչ նկատի ունենք բարեկեցություն ասելով, որովհետև սա կարող է մի կողմից պարզ հարց թվա, բայց մյուս կողմից ինքը իրականում այդքան էլ պարզ հարց չի, եւ ես կարծում եմ, որ մենք պետք է բարեկեցության հարցը դիտարկելիս եւ առիթ ունեցել եմ այդ մասին խոսել, նկատի ունենանք ինչպես կենցաղային բարեկեցությունը, որ մարդը պետք է ապրելու ինչ որ նվազագույն պայմաններ ունենա։ Նվազագույն, լավ իմաստով նվազագույն, այսինքն որ մենք կարող ենք դա բարեկեցություն հասկացության մեջ տեղավորել։ Ես նկատի ունեմ ապրել, սնվել եւ այդպես շարունակ, բայց բարեկեցության մեջ մտնում է նաեւ նորմալ տրանսպորտային համակարգ ունենալը, բարեկեցության մեջ մտնում է նորմալ կոմունալ ծառայություններ ունենալը, բարեկեցության մեջ ակնհայտորեն, չնայած մենք դրան առանձին ենք նշել, հաշվի առնելով առանձնահատուկ կարևորությունը, առողջությունը եւ առողջապահությունն է մտնում բարեկեցության մեջ։ Հնարավոր չի բարեկեցություն պատկերացնել առանց կրթության, որտեվ առիթ ունեցել եմ ասելու, որ համոզված եմ, որ աղքատության երևույթ այսօր պրակտիկ, երբ որ մենք ուսումնասիրենք, նվազագույնը 80%-ի դեպքում մենք կհանգենք, որ պրոբլեմը, անկյունաքարային պրոբլեմներից մեկը աղքատության մեջ գտնվող մարդու կրթությունն է, կրթության հետ կապված այդ պրոբլեմը։ Բայց նաև պիտի արձանագրենք, որ ժողովրդագրության համար շատ կարևոր է իրավունքների պաշտպանվածությունը։ Սա շատ համապարփակ հարց է։ Մեր իրականության մեջ, օրինակ, չի ընդունված չի խոսվել, արտագաղթ ենք ասում, նույն արտագաղթ երևույթը, որ Երրորդ Հանրապետության պատմության ամենամեծ պրոբլեմն է, թույլ տվեք ասել, որ այդ երևույթը բավարար չափով, ինչքան զավեշտական թվա, ուսումնասիրված չի։ Որովհետև մենք պետք է հասկանանք, ինչպես եւ ինչ շեշտադրումներով խոսել ժողովրդագրության մասին մի միջավայրում, որտեղ երկրի բնակության մի շատ զգալի հատվածի առաջնային խնդիրը հետեւյալն է, ոնց անել, որ իր տղան չգնա բանակ։ Սա, հասկանում եք, այս երևույթը սկսած ընտանիքի պլանավորումից ազդում է։ Որովհետև եթե մարդը մտածում է, որ լավ, մի տղայի ինքը պետք է բանակ չգնալ ապահովի, դա ուրիշ խնդիր է։ Երբ որ ինքը մտածում է, որ 4 տղայի պետք է բանակ չգնալ ապահովի, դա բոլորովին ուրիշ խնդիր է։ Մենք պետք է այս թեմայի հետ առնչվենք։ Երկրորդը, բարեկեցության մեջ մտնում է ազատությունը։ Որովհետև ես գոնե տասնյակ դեպքեր տեսել եմ, ընդ որում տեսել եմ, օրինակ, առնվազն մի քանի դեպք տեսել եմ այցերի ընթացքում եվրոպական հյուրանոցներում։ Երբ որ ասենք, օրինակ, սուրճ կամ թեյ է պատվիրում, մեկ է գալիս է ինչ-որ մի մատուցող ու սկսում է Հայաստանի լեզվով, հայաստանյան հայերենով շփվել, բա ասում ես, ով ես, ինչ ես, դե ասում է, ենթադրենք, տալիս է Հայաստանի բնակավայրի, քաղաքի կամ գյուղի անուն, և բնականաբար հարց է ծագում, բա ինչի ես արտագաղթել, ի՞նչն է պատճառը, որ Երևանում հյուրանոցում մատուցողի տեղ չկա աշխատելու, որ եկել ես, ստեղ ես աշխատում,
Հետո պարզվում է, որ մեկը արտագաղթել է իր սանրվածքի պատճառով, մեկը արտագաղթել է իր ականջին օղ կախելու պատճառով, մեկը արտագաղթել է այն պատճառով, որ բան խաշ չի սիրում, մյուսը քյաբաբ չի սիրում, երրորդը եւ այլն, եւ սրանից բխող այլ հետևանքներով. Եվ մենք այս թեմաների հետ որ չառնցվենք, մենք չենք հասկանալու այդպես էլ ինչ արտագաղ երևույթը մենք չենք հասկանալու, մենք չենք հասկացել, մենք չունենք ամբողջական պատկերացում արտագաղթի մասին։ Մենք անդադ կենացներ ենք ասում, սփյուրքը գա եւ այլն, սփյուրքի ներուժը նենց անենք, գան, ի՞նչ համար գան։ Այսինքն կներ ենք, էլի էտով է բանում Բրյուսելում իր կյանքը հանդարտ մեր չափանիշներով գալու բան անի, գնա ապրի, ասենք ենթադրենք Մովսես գյուղում կրակոցների տակ, ով։ Համենայն ցույց տվեք 10 դեպք 30 տարվա ընթացքում, որ տեղի է ունեցել։ Լավ, գուցե 30 տարվա ընթացքում 10 այդպիսի դեպք հնարավոր է լինի գտնել, 10, 15, լավ 20։ Մենք պետք է առերեսվենք այս խնդիրների հետ, արդարությունն է ժողովրդագրության անբաժանելի մաս, որովհետև մարդը 1, 2, 3, 4, 5 անարդարության բախվելով, ասում էր, եթե իմ երկրում, իմ տանը ես չեմ կարա իմ իրավունքները պաշտպանեմ, ես ինչ ունեմ, ես կապող ինձ ես երկրի հետ։ Ժողովրդավարությունն է, օրինականությունն է, կարգու կանոնն է, իրավակարգն է, անվտանգությունը ներքին և արտաքին։ Եվ սա ինչի համար եմ ասում, դուք նշեցիք, որ մենք գործողությունների, միջոցառումների ծրագիր պետք է ունենան, բայց վախենամ մենք ժողովրդագրություն ասելով, կամ ոչ թե վախենամ, ես ուզում եմ մեզ բոլորի ուշադրությունը հրավիրեմ, որ ժողովրդագրություն ասելով, տենց մեր սովորույթի համաձայն կարող է վերջում գանք ծննդաբերության հարցի վրա բան անենք, կենտրոնանանք ու սկսենք հարցը դիտարկել այդ տրամաբանությունից։ Ժողովրդագրությունը մեր բոլորիս հավաքական գործունեության մասին է, եւ մեզնից յուրաքանչյուրի գործունեության որակն է կանխորոշում Հայաստանում ժողովրդագրական բնույթի հարց կլինի թե չէ։ Օրինակ իրական Հայաստանի ռազմավարությունը մենք կարողանանք իրագործել թե չէ, խաղաղության օրակարգը մենք կարողանանք իրագործել թե չէ, պետական ինստիտուտների կայացման ռազմավարությունը եւ հարցը, որ մենք պետք է կենտրոնանանք պետության եւ պետական ինստիտուտների կայացման վրա, մենք դա կարողանանք օգտագործել թե չէ, իրագործել թե չէ։ Եվ հետևաբար այո, այդ զգացումը ռազմավարության քննարկումների ժամանակ միշտ եղել է, որ մենք այնուամենայնիվ ամբողջը չենք քննարկում, բայց հետո արձանագրել ենք, որ ամբողջը չենք էլ կարող քննարկել, որովհետև ամբողջը կառավարության ամբողջ ծրագիրն է, բոլոր ռազմավարություններն են, որովհետև չկա տենց ռազմավարություն, որը ժողովրդագրության մասին չի։ Որտեվ ասիկ մարդը կենտրոնում մարդն է, չէ՞։ Մեր ամեն ինչը կամ մարդու համար է, ինչքանով է դա հասնում մարդուն, այդ ուրիշ թեմա է, բայց իրականում գործունեության մեր շահառուն, մեր նպատակակետը մարդն է եւ նրա ապրելու պայմանները եւ հնարավորությունները եւ իհարկե աշխատելու եւ ստեղծագործելու հնարավորություններ, եւ ֆունդամենտալ հարցը ժողովրդագրության հետեւյալն է. Մարդը, Հայաստանի քաղաքացին կամ Հայաստան բնակող մարդը այս երկրում ապագա տեսնում է թե չի տեսնում։ Եթե սոցիալ հոգեբանական մակարդակում մարդը ապագա չի տեսնում, ի՞նչ ռազմավարություն ուզում եք ընդունեք։ Հնարավոր չի, ի՞նչ փող ուզում եք ծախսեք, ծախսենք, հնարավոր չի։ Մարդը պետք է ֆունդամենտալ առումով տեսնի, որ երկրում կա ապագա, ինքը իր երեխաները, իր թոռները, իր ծոռները կարան այստեղ ապրեն, աշխատեն, կրթություն ստանան, լինեն բարեկեցիկ, լինեն ազատ եւ ստեղծագործական հաճույք ստանան իր կյանքից, աշխատանքից եւ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինելուց։ Եվ հետեւաբար մենք այսօր ըստ էության հայեցակարգային մի փաստաթուղթ ենք ընդունում, որը հետագայում պետք է ճյուղավորվի գնալով կապվելով մեր մնացած բոլոր ռազմավարություններին, որովհետև մեր բոլոր ռազմավարությունները նրա մասին են, որ Հայաստանի Հանրապետությունը մի տեղ է, որտեղ արժի, որի հետ արժի կապել սեփական եւ սեփական սերունդների կյանքը։ Սա է մեր գործնական խնդիրը, որ մենք պետք է կարողանանք ապացուցել։